որ հարց են տալիս, ապա կարող են խելոք պատասխանից, հարցի դեպքում խելոք պատասխան հիմա չի ստացվում, եւ եթե հարց չտան կարող է խելոք մի կարտահայտեն, բայց հարց իհարկե բանաստեղծություն չեմ գրում, բայց հուսով եմ, որ բանաստեղծություն եթե արտասանեմ, ավելի պակաս կձանձրացնեմ, քան եթե վեպ կարդամ հիմա։ Փորձ երկուսն էլ փորձ։ Ես կարդամ եմ բանաստեղծությունները, պայմանավորվում եմ, հենց զգամ, որ օգնացնում է, մի հատ ընդմիջում ենք անում, ծխում ենք եւ այլն, հետո ճամփին ես մոտավորապես ստեղ նայեցի, ինչ պիտի արտասանեմ։ Հենց հոգնում ենք, ընդմիջման ենք անցնում։ Բայց դե իմի գինին էլ բերեք, ձեր դեմը դրեք, թե չէ։ Չէ, չէ, կամը գինան։ Հա, հետո չգնա կարի։ Թե գինիով լավ ասել է։ Ես ճանապարհին նայում եմ ինչ կարթայի, հիմնականում պաստորեն այս անկախության շրջանի իմ գրազներից եմ ընտրել, ինչ ավելի ազատ, չնայած մարդիկ կան, որ այն սովետական հնարավոր գրականագետները, այն սովետական ժամանակ գրազներս ավելի են խավանում, երբ որ գլավլիտ կար, միատ էլ մեր ներսում գլավլիտ կար, այդ պայմաններում գրում ենք, ինչ որ մեկը հավանել է իր բանը, բայց ես նրանք եմ նախընտրում։ Այս բանաստեղծությունները, որ շարք է, քարյակներ են պաստորեն, իրար հետ մի քիչ կապ ունեցող, մի քիչ էլ անկապ, իրար ոչ-ոչի շարունակում։ Քարատող էր էլի ավելի շուտ, ոչ թե քարյակ։ Առավոտն է Երևակում, երջանիկ են մարդ ու գազան, որ ես տոնն է շարունակվում երանգներով զարմանազան։ Մեր հայրենիք, լույս ընկեցիք, անզուգական կաղապար, մեր շողշողուն ու երգեցիք ու սևեռում կաղապար։ Էստեղ տեր էր ուտան, որ անխորջ սրտիկն Արմենի, հրակայուն սիրտ էր, որ դիմացավ ես ամենին։ Արդքայլում եմ ես խաղաղ Օվկիանի ափերին, ես հասու եմ իր խաղաղ ու անսահման չափերին, մի պանդուխտ եմ շինական, սերնացանն եմ իմ կամքի, ես պարսպից շինական, տեսա իմաստը կյանքի, դուրսը ծիծաղ, ներսը լաց, և չիք ճար ու ամոքում, Երևանում շոգ է, բայց ձյուն ձմեռը իմ հոգում, կտրված եմ իմ հին ձեսից, և դժվար է շարժվել, և դժվար է կյանքի կեսից նոր ձևերի վարժվել։ Բեզարեցիր քոզուր ջանքից, պատրանք թրչում երկարատև, երբ կավարդվի մեր ես կյանքի ընդմիջումը երկարատև։ Սետեղեցիր դու իրար կողք ամենայնինչ նախաստեղծ, դու դարձրիր կյանքը դժրող, ով գումար բազմանաստեղծ։ Հողն է ողջը որոշում, մարդն է խաղալիք, և օդիսյունն է ճնշում ալիք առալիք։ Լույսն է մեր շուրջն ու վերևը, ժամն է սիրո ու կյանքի, կարնամ կանաչ ես տերևը, պատությունն է մեր ճանքի։ Ոնց հղկեմ սիրտն իմ քարե, որ ընկալեմ հոգու ձայն, ով տերյան, ով մեղմաձայն, բանաստեղծ ու մարգարե։ Ես նրանք պաստորեն անկախ են իրարից, ճիշտ է, պոչ-պոչ եմ կարդում, բայց անկախ են։ Համակ կսկից է ու համակ սեր, դեռ տառապում ենք ու վայելում, դեռ խարխապում են հուսը լույսել նարտացոլքի մեջ ծուր հայելու։ Ես հազար անգամ եկավ անցա, և հազար անգամ մնացի տեղում, և հազար անգամ գրչով ես պեղում, խոցոտեցի իմ տարածքը ծանծաղ, ես էի, թե ուրիշն էր, որ ես կյանքում թրև եկավ անփառունակ ու անբան, չեմ հավատում երազներին ես անքում, ես չեմ եղել ու չեմ հիշում ոչ մի բան։ Առուծախի ժխորն ու ծես, օդն եմ բռնել ինչպես հաշիշ, ոնց շարժվել, որ սրանցպես ես էլ դառնամ մարդահաշիվ։
դրված է քեզ հույս հավատ, սեր, ով ընտանի, արժանի ներքո ամլան, ով երկոտանի, եղել են կան կողթողթի չարն ու բարին հավիտյան, մենք ես դրախ տժողքի նոխազներն ենք խավության, առավոտվա արևի շողն եմ ամպում գիշերով, սա էլ կյանք է երևի, ապրում եմ հին հուշերով, կոհ եմ ինձնից արմենից, զիպո հետ եմ ու արքա, և իմ կյանքն է ամենից, շկեղաշուկն ու արքան, ես պարզով որ 15 տարով, ոչ բարի ենք, ոչ խելոք, ոչ էլ սիրտն է կաթոգին, չր հեղերի շեղ գլոք, կցնցի մեր դինչ հոգին, թոշնեցին արդեն վերջին բարդերն ու անձրևները հուշ սաստկացան, ես մի աշումն էլ անցավ արդեն ինձ ամենևին չհասկացած, ծուխ է ողջը, որ համբարնում ու քաշվում է այն կողմ անդին, ուր անհունից շունչ է արմում մահը կյանքի ահեղ որդին, հազար անգամ հազար դևեր մեզ մոտեցրին իրենց խայցին, և պատկերը մեր բնածին էլ չտեսանք մենք երբևէ, մահն է խուժում սերտ մի մոր, ես տարածքը հահաստ, երկու ձեռքիս երկու մոմ, ես տենչում եմ մնալ աստ, չարերից ու բարիներից հոգնած շրջում եմ անբան, երկար ու ձիգ տարիներից ինձ չմնաց ոչ մի բան, Տեր, ով անիլ էր դարձյալ մաքուրին ու արդարին, քո անիծյալ ու օծյալ մոլորակը զարդարի, ես անձրևն իր ասեղներով մեր երազն է կարկատուն, հանդուրժող է միշտ ու ներող մեր Տերը մեծ բարկատուն, մեր ուսերին ես կան բեր ծրվելով ու գայթելով, վերուվար ենք անում դեր երևանյան մայթերով, ուսաբացի լույսն է զվարդ, ուսամուտից լծվում թափով, Սուրբ ծնունդ է և ամեն մարդ ծնձում է իր սրտի չափով. Ինձ ամեն Աստծո օր մաղթում եմ պինդ մնալ և երբեք խախտվել, ինձ ամեն Աստծո օր հաղթում եմ, բայց ես չեմ սովորում հաղթվել. Փորձություն է իրավի, համակցավ է ու զրկանք, ու հեռու չեն իրարից, քիթ քթի են մարդ կյանք. Ես աննկատ խեղճ ու մոլոր, կապրեմ էլի մինչև մի օր, երազային ու հողեղեն ու անառիկ սիրտն իմ պեղեն, չիք ժամանակ, որ ներմուծեն, վերջն է այս ու ամենայնիվ, չեմ հասցնի էլ վերլուծել այս ամեն նստ ամենայնի, խոսքն է հնչում բոլոր հոգիների տավիղներով, լույսն է իջնում գլոր երերկրային շավիղներով, հարևանը հարևանին օգնում է, որ դիմանան, հողանջում է Երևանի տակ անձրևը մանանան, կախված բարակ ես մազից ճոճվում ենք անհենք, ու չենք ընկնում ցած, քանզի աչպարար ենք մենք, երազները մեր թստան, թստսացին ու նստան, սով է Մկստան, կատվի ձեռից Մկստան, կանաչ կարմիր ու դեղին, կանաչ կարմիր ու դեղին, ճաշակեցինք ես կյանքի անուշությունն ու լեղին, չրհեղեղը կելնի կրկին, ծիպուչ էինք ու մեղավոր, մենք ամենք ես, մենք այրուկին, աշխարհիկ ու հեղարավոր, կդիմանանք էլի եսպես սևերված ես լուր երկնքին, իմ ծով հույսը առաջվապես երիք է ինձ ու ամենքին, ես ես կյանքի անհունի մեջ դերկամ, անխոնջ մի միստիկ եմ, և տիրոչն եմ հողում անվերջ հարգանքների սավաստիկը, և առավոտյան, և երեկոյան, գիշերները և ժամերի ծանդին մենք լսում ու տեսնում ենք նրան, ով կերտեց ամեն ու էլ չի քանդի, մենք անընդհատ կահավիժել ու վերստին ներկա ենք կանք, ճանուշեքու պատիժը, որ ունի կարճ անունի կյանք, անցյալն արդեն հնացած կինո է ու պահ պատկեր, ներկան հետ է հոսում, ցած,
դեպարտմենտներ ու պատեր։ Ազատության փապագիտեն խոսում եք ու թափում եք թույլ, իսկ ինչ պետք անեք, եթե ձեզ զորով տան ազատություն, ինչքան կուզես տկնիր ճանա, հայտնաբերել նոր աշխարհներ, մեկ է, դու չես կարող առաջանա, քանի դեռ չես ապաշխարել։ Մենք զիջեցինք վերին կամքով դաշտավայր ու բարձրավանդակ և պահեցինք անունը քո մեծադիր ու բարձրաքանդակ։ Գոց էր դուրը իմ բախտի, բայց երևաց ինձ նորեն տեսիլքը, որ մեղմորեն իջավ բարձրիկ դրախտից։ Հա, վերստին ավարտվում է ժամանակը զրկանքի, ես վերստին հավատում եմ Աստծո գործին ու կյանքին, և չարերը բարիներին հասցրեցին մինչև ցասում, ասում են, բայց տարիներին փորձին ուրիշ բան ասում։ Ասում է, որ ես ճամբարում Աստված ինքն է բացակայել, այն է, կռիվ չկար բարի, բարի չկար, բացակայել։ Ես բացեցի ձեր առաջ սրտի խորան ու երդիկ, բայց դուք անսիրտ ժամորդիկ, դարձյալ չեկաք ընդ առաջ, հայհոյել իմ կերպը չէ, ձեր կերպը չէ ծոմը իմ, դեռ փորձում եք դուք փչել ու հանգցնել մոմը իմ։ Ել չփորձեք արհամարել ձեզնից ազնիվ մարդկերանց, և չփորձեք հույսը մարել իմ ու ձեր խեղճ մարդկերանց։ Այս վայրերում մենք դժվարին ժամանակներ անցկացրինք, Աստված իմ խաբար ես, որ մոմիկին էլ թանգացրին։ Նյոր կցվեցի զանգվին մոստից ու պարուվեցի ամունեզիայով, ես սկսեցի չլիկ դաստից ու վարճացնում եմ պոեզիայով։ Ես եկել եմ ու մի քիչ էլ գրգլալ եմ, դեռ կհոսեմ, ես գրում եմ, որովհետև դուք չեք թողնում, որ ես խոսեմ։ Ձեզ լավ գիտեմ, մաջալ չեք տա, որ իմ հոգին ձեր դեմ պարզեմ, դուք ինձ երբեք չես, չեք հասկանա, զի ձեզանից մի քիչ պարզեմ։ Ես դեպուտատ կդառնայի, թե լինեի հասկանալի և բջջային ունենայի, թե իմաստը հասկանալի։ Սլանում եմ, չեմ սեղում, ես ոչ մի պետալ, երբ տեղ հասնեմ, ինձ կտան մաշկոցի մետալ, Նոբելյան էլ կստանայի, հաստատ եմ ասում, հա, Նոբելյան ինձ կտային, բայց մեզ չի հասնում։ Չունեի ներկ ու մոլբերտ ու չդարանը կարիչ, իմի դարել եմ պոետ, զի ունեմ թուղ ու գերիչ։ Ես կարող եմ նմանակել Չարենցին ու Մարշակին, բայց չեմ կարող բարիշացնել Վանոյին ու Արշակին։ Հանգը հանգին եմ կապում ու ցնցում եմ այդ կայֆից, ցնցում եմ ու արտագրում և վիսոցքուց, և չայֆից։ Ճռվողում եմ հաղթական մի ծտի պես հոն ու հոս, ես կթռնեմ էլի լոս, բայց չեմ դառնա հաղթական։ Դեռապրում եմ ու պարունակվում ես շողերի ու դողերի մեջ, իմ ասելիքն է շարունակվում ընդամենն ես չորս դողերի մեջ, նա, ով չի եղել բոլշիտանը ու չի լինելու երբերից է, չի իմանալու թե ինչ համով խեցկետինները եկնում լիծեն։ Մենք ռուս միլիցում բացատրեցինք, որ հայեք ոչ թե ադրբեջանցի, և նա կթիտակ ձուլ գրմռած, ադմի ձեժը սուպինի ձեցին։ Ես ծմեմ իր պաղ մետերով ինձ կխպի ու կջնջի, Քրիստոսից 17 տարով մեծ է մարդը, մեծ ու չնջի։ Նա հետևում է որդյան որդի իր կոնդկեն սոլոր տխուժացներիս, մի գուցեների Աստծո որդին մեզ բոլորության տխուժացներիս։ Ես իմ բեռից շատ հոգնեցի, թեպե դուք ինձ շատ հոգնեցիք։ Ես դեռ անգամ չեմ հոգնել, որ չհիշեմ, որ ինձ հոգնեցիք, բայց հոգնել եմ, էլ չեմ վազի ձեզ հետ քանզի 50 տարին չոգես, որ դուրս չեք մազերս թափեց դուրս։ Մենք էլի կոգնեք, դուք ինձ ես ձեզ, բայց միմյանց կանքը չեմ կատարի։ Այդպես, մշտապես, ամեն տարի ես ձեզ կոգնեմ, բայց չեմ սատարի։ Երազից մեջ տեսա Վլադիմիր Մովսիսյանին,
բայց նա ոչ մի բան չպատմեց, ոչ Լորիսից, ոչ Սիսյանից. Դուք ծանոթ եք Աշնակ գողին, ուր ծիրանն է հասնում ջողին, և խաղողի վազն է դարձալ թաղվում մահով իր իմացյալ արմատական են հինա արան բաբին։ Արմատական են հիմա արան բաբիկն ու կիման, Մանուշակ ու Լուսիկը, որնի տերտեր Լուսիկը։ Ձյունը եկավ ավետելով մակրություն ու առատություն, մի երեխա ձյան բերմակին գրեց մահ կամ ազատություն։ Ձուրն է գալիս քսմսվում հոգու խախուտ պատերին, ես ծմերն էլ կտանի լավերին ու վատերին, բայց ոնց պիտի մեզ բաժանեն լավերի ու վատերի, մենք մեր կնքուշ, մեր դաժանենք, մեր տարի, մեր ատելի, պիտի ապրես ու տեսնես ամեն ինչ սեպական աչքով, եթե ունես բախտ, ես դա հասկացա միտինգի տեղում, ձուն ձմերնոցի, երկրորդ փուլի վախտ։ Ընդդիմությունը խաղեր է տալի, իշխանությունը կաշիտ է հանում, գործ տվողները գործեր են տալի, կալուգորները շարիտ են անում։ Այ քեզ ուշ գոտիկա, գալատ կաներ դյուրերը, մեկը մազուկն է լապել, մյուսը հորջուրները։ Նա չի դառնա այս կյանքում ոչ ոնչ, ոչ էլ Կրիշնա, քանզի բոլորը գիտեն, որ Սերժն իրա Կրիշնա։ Իմ միջալոց թե գրացա ռոբը, բայց որպեսի հարդ է ձերի հետ փոխեց։ Ասենց է բան, աստեղցում է հայց։ Ամեն, մի քիչ բացում։ Ժողովրդ է մոտի բացում կպավ, հոլովեց կրամքը մեղաց, հոգին հոլովեց սիրտը մարմարած, երկինքը պայթեց, անձրևը տեղաց, կատուն մլավեց, շունը գրմարած, ձույն այս իչնում է ու նստոտում է իմ վերարկույին ու իմ քաչալին, ես առույգ եմ դեռում թրշկոտում եմ, ես վեյամատին ու նր մաջալին, էլի հեռու կմնամ ես բարքերից աղտավոր, ու մի քիչ էլ կմնամ եսպես աղով աղտավոր, միշտ տեսնում էի աղբյուրի մոտ երազում, սելն իմ ձերքը դույլի, ես իրականում նրան տեսա հենզակալում ու ջիպուր ույլի, նա բարևիս չարժականքեց, ու սեղնեցին լոտը գազին, ես մտքիս մեջ ես ասացի, մի քիչ կամաց կնա ասիս, ես երբեք չեմ նախանձում մանկությունս հետ բերեք, սակայն շատ եմ նախանձում ձեզ, որ մանուկ եք ու մերկ, մանկությունս հիշելի սիրտս դառնում է գինով, ես էլ ընկեր ունեի Լիպո անունով, իմ երեսից Լիպոյի հեծանիվը գողացան, մտքով ընտեղը մելի, մտքիս մեջ ցավ ու փորձանք, իմի նստած եմ մոլոր, մտքիս մեջ լիքը հանցանք, ինչ տեղերով մենք եկանք ու ինչ տեղերով անցանք, մետաքսեցի տղերք էինք թշվառ ու անտեր, բայց ինչ խաղեր էինք տալի Սարի թաղի դեմ, կռիվոյն է եղել մեր թշնամի խաղա, վանք է տեղը և չկան կարքարի վրա, իմ անցյալն է մեջը լի, քարակոս ու մոր, մտքով ընտեղը մելի, երկու ձերքիս, երկու մոմ, երկու ձերքիս, երկու մոր, դեռ կանգնած եմ ես այստեղ, խոցոտում է ինձ ներսից իմ քիղճը զերդ միասեղ, հանգան լուսին ու աստղ, անցան թիթեր ու սեռու, մնացել ենք դեռ այստեղ, մենք իրար մոտ ու հեռու, տարեմուտին հին տղերքով գինովցած, բայց շատ չխմած, նստոտեցինք ու երեքով ճամփու դրինք տարին չխմած, մանեմ գալիս մեղ շշուկով, ձերկծած ես չապարի մեջ, բարեմ գալիս շախով շուխով ես բարերի շուշպարի մեջ, շարունակելով փոխվեցի իմա, դուրս ընկա իմ հին ոճից ու ժանրից, ես մոտենում եմ իմ Աստծուն հիմա, թեթև ու սաղում քայլերով մարից, չիմացան ու չջոգեցին իմ բնույթն ու իմ մաստը, նրանք ովքեր չհասկացան ես կյանքի տուն իմ մաստը, հրեն դիմացից դեմի տքից դժբախտությունն է դեպ մեզ հորդում, արդ կարևոր չէ ով ու լքեց, ինքը մեզ, թե մենք Աստծո որդում, անկախ մեզանից ամեն ինչ եղավ, եղավ այն ինչը, որ բարին էր, մ
մեր հաղթանակի անունը դերին խավարի ցուրտ ու մութ տարիներ։ Վատո ինչ ես թթվել նստել, վայելի կյանքն անհագուրտ, ինձ այսպիսի խորհուրդ տվեց վրացախոս միջամիտ։ Երստին քեզ քցեցին, ճամպետ կտրեց սև կատուն, էլ գործը չկպավ, ով բարեր իր ճանկատուն։ Գործազուրկներ ու բոնժեր, պաշտոնյաներ ու մենթեր, թիվը թե մի գումարեք ու փոխանցեք արմենթեր։ Գեղամյանին կնտրեի, մեռնեմ իր ամեն սրտին, բայց 5000 մանեթով ձենս տվի Ռոբերտին, ստե Սերժ Վրասը։ Չես տվել, հա՞, չես տվել։ Սերժիկին։ Իմի կյանքը լավ եկան սովետների վախտ, այն վախտ կազմեք էինք քաշում, իմի Red and White։ Կատապարտված են անքուն ուղահավոր մենության, նրանք, ովքեր ես կյանքում եղել են ասպելության։ Ինձ հոգնեցրեց իմ զուրկ ճանքը, մեջը լիկը ահուդողեր, մի քչքորեք իմ փուչ կյանքը, հետաքնող լրագրողներ։ Ես ցնցվեցի իմ իսկ հազից, բոլորանում ես նոր դարի, մի նեղացեք ինձնից քանզի, լեզուս չար է, սիրտս բարի։ Դեռ շրջում եմ ձեր շարքերի մեջ, և իմ ժպիտն է ծաղկում հիմար, քանզի բոլորի աչքերից մեջ գրված է մեռիր, բայց ոչ հիմա։ Ես ընթացքում շատ խոսեցինք հայոց հարցից ու Արցախից, վերջին խոսքս ես ձեզ կասեմ թոխմախ գյոլում մուտքը ձախից։ Ես հրաժեշտ կտամ մի օր ես վախին ու ես դողին, լիմուզինով ինձ կբերեն ու վախ կտան ես գողին, և հենց հետորն էլ կստանամ ներում ու կհեռանամ ինձնից ու ձեզնից, ոգից կճախվի ձեր վերևներում, բայց ահա ես դա արդեն չեմ տեսնում։